Մարի երեք օրգանելի հեռուստատեսություններ 168 TV-ին շարունակում է աշխատանքը եթերում։ Review-nes ծուցակիցս այսօր Վելլուցաբան Արման Աբովյանն է, բարևձե՛ս, բան Աբովյան։ Շնորհակալ եմ հրապարակելու համար նա ո բովյան ապրիլի 5-ից հետո ամենօրյա ռեժիմով փորձագետները, քաղաքական գործիչները, ՀԿ սեկտորի ներկայացուցիչները փորձում են հասկանալ, թե ինչ էր առհասարակ Բրյուսելը մեզ համար, Հայաստանում բոլորի սկյանքը Բրյուսելից առաջ այլ էր, Բրյուսելից հետո այլ է լինելու թե ոչ։ Ձեզ համար ինչ էր Բրյուսելը։ Ձեր հերթական գործընթաց, որի հիմնական նպատակն է ամրապնդել ը պայմանական արևմտյան վեկտորի, հա, ներկայությունը տարածա շրջանում, այլ խոսք որ մինչև Բրյուսել թե իշխանությունը, թե այսպես կոչված արևմտամեծ թևը, հա, ներքնազգեստը պատրելով խափում էին հերթական անգամ մարդկան սպասումներ գեներացնելով։ Հասկանու՞մ եք, այս իշխանությունը խնդիր ունի ներկայացնել, որ Եթե մենք ինչ որ բան կործնում ենք, ինչ որ բան ստանում ենք, այս եվրոպական ստանումի շրջանակներում։ Իհարկե, իրենք շատ լավ գիտեն, որ ոչ մի բան էլ Բրյուսելում չի լինի, թոլափա 2 կոպեկ քցին դեւները եւ վերջ։ Բայց սա մենք ենք անկանալում թոլափա 2 կոպեկ, որովհետեւ իրենք առաջացնում են այլ չի спаսումները, սա սկսած որ միլիարդավոր փող էր գալու բայց դա առաջացնում էր հայաստանի հակառուս թևը նույն բրյուսելին ընդառաջ արմեն գրիգորյանը գնում է հանրային հերոստան գերություն անտակտիկա խորտի քարտուղար եւ ասում է նմանատիպ спаսումներ մի ունեցեք սովորական մի գործ ընդothiaz ընդամենը տնտեսությունը արդիականացնելու համար փող են տալու նույնը նաեւ փող արդ գործ նախարար վահան ոստանյանը իրենք իջեցրեցին այդ спаսումների դոզան իջեցրեցին իրանց թիմուն կան մարտիկ ովքեր շատ լավ հասկանում են որ երբոր դու մշտապես գեներալ դե մեսան իրականելի սпасումներ հասարակության մեջ ինքը հավելյալ հարված է իրենց ընդհանուր վարկանիշին։ Նվազագույնը, հա, Գրիգորյան Արմեննել, Կոստանյան Վահանել եւ մի քանի մարտել իրանց թիմից շատ լավ դա հասկանում են, այլ խոսք որ մենք շատ լավ գիտենք, չէ՞, որ նույն fake-ը Պոակը իրենց խոսածող գլուխները, հա, այդ հանային դաշտոն, որ աճացրել են այդենք ինչ են ասում։ Ինենք ասում են երեք հիմնական դրույթ։ Բրյուսելը անելու է հետևելը։ Ա. առաջինը կտրելու է մեզ ռուսներից, չնայած ռուսները ասել են երկրորդական պլանը, ասել են Իրաններ առաջ գալու։ Երկրորդը մեզ փողով լցնելու է եւ ակնարկում են, որ անվտանգային որոշակի երաշխիքներ կտա Եվրոպան ինչ-ի հիմարություն, ապուշություն է, էլի ուղակի։ Եվ երրորդը, որ մեր արժեքը բացվի եվրոպական շուկան և հայկական ծիրանը, ջերմուկը, մոլիբդենը եւ ջերմոցային կլուբնիկը կգնա ռուսաստանի տեղը, կոնյակը, գինին, հա, եվրոպա։ Դուք դեժավյուի զգացում չեք ապրում այս պարագայում։ Իհարկե շատ 70-ը դեք միգուցե չհիշեք 91-ի 2 թվականին նույն տեքստերը նույն բովանդակությամբ առաջ էին մղվում։ Դրա այդ մեկտեղ մենք պետք է շատ հստակ հասկանանք, որ հм այսակ եվրոպան պայմանական արևունքը մեղք չունի ոչ միացանալներ ոչ եվրոպան ով հետ է մեղք չունի բանաձև ես բացատրեմ կարելի է ես վերջացնեմ մեղք ունի թող հայաստանում եվրամիացյան դեսպանը կանգնի ասի հավելյալ սпасումներ մի առաջաչածեք ես վերջացնում ըհը մեղք ունի ինչ բaragam լավ է մեղք ունի բայց մեղքը իրաներանումնա որ իրենք ընդունել են հայաստանի հանրապետության հայտը դառնալ Հայաստանի հանրապետությունը горցիկ, իրենց ձեռքում։ Դա է իրans մեխը, որ իրանք դու մեխ չի, գիտեք, ռեալ քաղաքական, սինիկ, գործընթացը։ Բայց ես երբեք չեմ լսել, որ Ուսուլա Ֆոնդերլայնը, Էնտոնի Բլինկենը կամ Ժոզեփ Բորելը ինչ որ բաներ ասեն, որոնք կարող է ա տնտեսական առումով շրջադարձային գործընթաց լինի եւ բ կարող է անվտանգային ինչ որ համագործակցի ձևավորում լինի։ Այդպիսի ինչու են թույլ տալիս նման սпасում գեներացնել Հայաստանը, որ հետո էլ հայ ժողովուրդը իրենցից հիացթափվի։ Այդ շատ լավ բան ասացիք, ինչու են թույլ տալիս։ Շատ ճարս պատճառով, որովհետև սпасումների գեներացման գործընթացը ինքնին դրական գործընթաց է, սпасումը, չէ՞, լավ բան է սпасում։ Եթե որ դա չի իրականանում, տեսեք եվրոպացիներին բան չեն ասում ըստեյության։ Ըստեյության հիմա այն սпасողական թևը, հա, որը խաբ្វած էր կամ ժողովրդական լեզվով ասած հերթական անգամ թրքամետ կൂട്ട կերավ, հա։ Ներողություն եմ խնդրում, ալկերտ չես կարա որակավորես այս ամենը։ Եվ սպասումն ինքո՞ւམ་ մեղադրում։ Ինքը մեղադրում է իշխանություններին, որ ասում են, իրանք պատրաստ էին, դուք չկարողացաք։ Ահա։ Այսինքն մենք ունենք մի գործընթաց, երբ եվրոպացիներ իրականում Զարմանքից աչքերը չռած, բայց этելաշինցու Զարմանք, իրանք շատ լավ գիտեին թե ինչա կատարում, հա ե հիմա փորձում են ասել որ ժողովուրդ ջան ոչմեն դեզ ոչի մանկ խոս չէր տվել ասեմ դեզ ավելին այսօր եվրոպայում ձևավորվում է պայմանական հայկական թևին հակակշիռ ադրբեջանական թև հանրային ընկալման մեջ իտալիայի տեսկով եւ սա այո ադրբեջանի պահանջներից մեկն է ասեմ դեզ ավելին այս process-ը կառավարվում է Թուրքիա ու Ադրբեջանի հետ համաձայնության ներքո դրա համարային միջև դիսել զանգում եւ Ուրսուլա Ֆոնդեր այո բլինկանը ասում ես ավելին գիտեք ինչի համարային զանգում Թուրքիան եւ Ադրբեջանը ունեն մտավախություն որ հնարավոր է ยุโรปա Թուրքիա Ադրբեջան պայմանավորվածության երանքյունը ինչ որ մի ձև խախտվի դրա համար Ալիևը անգամ հիստերիայի մեջ ինեն զանգեցին ասացին հագիստ ընկեր նստի տեղը տেলি այդ որ գեներացվում է անեն այդ спаսումներ ընդ որում այն այնպիսի մասնագիտորեն էր գեներացում բոլորը հավատացել են ունիսք ես էի իսս կասկածած քո վերաբերում ասեմ կաուղա հաշվարկը խալեմ արա ինչու մի բան կլինի որտեվ անենց լուրջ մարդիկ էին ճակերտներում լուրջ դեմքով հիմարություններ դուստալես հանդիպում спаսումների մասով որ նույնիսկ իմ մոտ էր կասկած առաջացում այդ զանգեցին ասին Իղամ հังից նստի տեղը դես հայերին կանչում ենք հերթական անգամ հակառուսական դոզան տանք ճանապարեն դոզան չէ հակառուսական դոզան գեներացնելու փողը տանք ճանապարեն հա է փողը չէ է գումարը որ իրենք հատկացրել են այդ գումարեն ամոթի թուլապայինը որ գոնը մի բան պիտի տային ես ավելի քան համոզված եմ որ միջնադիպում ինձ թվում է գումարի մասին խոսել չի գնացը ստերից խնդրեն ասեն գոնը մի բան տվեի հհ այս մարտիք մեզ թե չէ կճղեն էլի դա սրանքին 270 միլիոն եվրո պլյուս 65 միլիոն դոլար ըndվորում եթե նկատելեք հիմնականում խոսքը գումարի մեջ չէ մենք եկեք վերհիշենք Օրսուլա Ֆոնդերլայնի գումարի ծախսման ուղությունների մեջ է խնդիրը նայեք այդ գումարը շատ քիչ է տենդենցների մասին է Հա մենք կխոսանք իրենց նախանշված գործընթացները գեներացնելու։ Ինչ են ասում Որսուլա Ֆոնդերլայնը, մենք ինչ չգիտես ինչո անտեսում ենք, ինչ են ասում եվրոպացիները, եկեք հասկանան։ Որսուլա Ֆոնդերլայնը երեք թեզ առաջ քաշեց։ Թեզ համար 1. Ինքը շատ երջանիկ է, որ Հայաստանը այսօր գտնվում է իրենց կողքին։ Այսինքն հակաարևելյան թևի կողքին։ Ոսա միայն հակառուսականը չի, հակաչինական եւ հակաիրանական։ 1. Երկրորդը Եվրոպան աջակցելու ես, է արդեն Ժոզեփ Բորելն էր ասել, որ Հայաստանը դիմակայի տեղեկատվական հոսքերին, այսինքն ալտերնատիվ տեղեկատվական հոսքերը։ Ձեզա դիմակայինում, կա՞ տես։ Այո։ ձեզ, Այո։ հատ, դեղեկ, Ավելի, Ինձ է Հայաստանի հակառուսներն ասում են դրանից հետո Բրյուսելից հետո, հա, այն մարտիկ, որոնք արևմուտքից ստացած գրանտներով ՀԿ-ներ են աշխատեցնում եւ լրատվամիջոցներ, որ պետք է օրենքով արգելվի, օրինակ այն մեդիաների, այն քաղաքական գործիչների գործունեությունը, որոնք արևմտամեծ գիծը չեն տանում առաջ, օրենքով պետք է արկելեն։ Ուրեմն, տեսեք, իրենք շատ բան կարող ասել։ Ես դեզ ասեմ ավելին, իրենք երբոր դա արտահայտում հա, են, հա, ըստ էության իրենք спасаարկում են թուրքական շահ, այսինքն օրենքով պետք է արկելվի ընդիմանալ թուրքական շահին, սենս ասեմ, թուրք-ադրբեջանական շահին։ Որովհետև երբոր մենք հոսում ենք Եվրոպա արևմուտք, մենք պետք է շատ հստակ եւ բաց հասկանանք։ آخر եվրոպան ու արևմուտքը մեզ չի ստում, չի խափում, մի հարցում շատ կարևորագույն, որը սրանք այս իշխանությունը չեն ասում։ Ինքը ինչ ասում? Հայեր ջան, ձեր ցավը տանեմ նայողը պայմանական տարածաշրջանում հարց լուծողը մեր ներկայացուցիչն է դա Թուրքիա եւ Ադրբեջանը վերջ Փաշինյանը դա անկալում է չէ որ ազգային ժողովում երեք ասում են մեզ միացյալ նահանգները եվրամիությունը չեն գալու Պաշտանել Իհարկե տեսեք Փաշինյանը ըստ իս ինձ մոտ տպավորություն ստեղծվեց որ այո Փաշինյանի մոդելը ձևավորու է սпасումներ դա գիտեք ինքնեներ հիաստափված Ես ես մի բան ասեմ մի հատ ֆենոմեն կա հոկեբանության մեջ 19-րդ դարի ֆրանսիական, հա, որ mm -hmm. ավելի հասկանալի լինի այդ ժողովրդավարության, բուրըն ծաղկման ժամանակ, ասես մի մեթոդ գործություններ, ուրեմն քաղաքական գործիչները սուտ էին արտաբերում, թերթերը այդ սուտը վերատպում էին, սրանք առավոտը սուտը կարդում էին, եի, հավատում էին իրեն ծասածին։ Այսինքան այստեղ գեներացման փուլը, ինձ թվում է այս սինդրոմն է ֆրանսիական, այսպես կոչված, հա հակական գործիչների սինդրոմի, որով հայերը իրենք ունենի սպասումներ եւ կարծում եմ Նիկոլ Փաշինյանը իրականում լիահույս էր, որ փակ հանդիպումների ժամանակ ասել է հետեւել ժողովուրդ ջան։ Ես ձեր գիծը բռնեցի ռուսի հետ, հակաիրանի հետ քընտիններ ունեմ։ Ըստեյության անում եմ ամենից ինչ դուք ինձ ասում եք, ինձ մի բան տվեք։ Լուրջ ծանր կշիռ, որ ես կարողանամ կամ Հայաստան, ասեմ, Ջորջան, այս իմ տարած քաղաքականությունը դերում է այս այս sense լավ ալտերնատիվ։ Էդ մի բանը չեն տվել, իր իշխանության ապահովությունը չեն տվել։ Ոչ, ախր իրենք գիտեք ինչ ունեն դիտարկում, իշխանության ամենամեծ սխալը նաև որ իրենք կարծում են, որ եվրոպացիները հենց իրենց իշխանությունն են դիտարկում որպես իրենց հնարավոր։ Պաշտպանում են Հայաստանի ժողովրդավարությունը Փաշինյանի դեմքով, չի՞ դա։ Էդ է sense ասենք, իրենք պաշտպանում ոչ թե Հայաստանի ժողովրդավարությունը առությունը իրենք պաշտպանում են Հայաստանի Հանրապետությունում գործող իրենց այսպես կոչված մունետիկների իշխանության նույնիսկ մասին չի խոսքը գնում զանգված այսինքն իրենք դիտարկում են հենարան ոչ թե եւ չէ ոչ թե ոչ թե ոչ մի այն գործող իշխանությունը այլ այն ալտերնատիվ հարթակները որոնք իրենք արդեն իսկ ստեղծել են այո եւ այդ ալտերնատիվ հարթակների հիմնական սոսիցը դա մի կողմից թրքա-սիրությունն է, մյուս կողմից հակառուսականությունը պատկերացնում եք, չէ՞ որ մենք այսօր ունենք մի պարադոքսալ իրավիճակ, երբ որ այն մարտիկ, ովքեր օրինակ տապակվում են թրքամետության մեջ, տապակվում, իրենք զուգահեռաբար հակառուս են։ Սա չի նշանակում, որ բոլոր հակառուսները ու սենցացին։ Հասարակ մարդկանց մասին մարդ է խոսքը գնում, ու խելքը ինչ են լվացը, որ ու մի այդ մարտիկ խճճվել են։ Բայց կոնցեպտուալ քաղաքական առումով դա այդպես է եւ որ մենք փորձում ենք հասկանալ Բրյուսելը մենք պետք է հասկանանք հետեւալը ժողովուրդ ջան այս իշխանությունը իր գոյությունը տեսնում է միայն եւ միայն հայաստանի դարձնել արևելք արևմուտք պայքարի կիզակետ խաղալով հաշվացությունների բալանսի վրա։ Արտունքում Փաշինյանը 3 Հայաստանի 29.800-ը ավելի փոքրացված դրվում նշет 29.743։ Հիմա իջել է թիվը 29.743-ը մնում է։ Պարոն Աբոյան, մնում է։ Իր ասած էս իրական Հայաստանը 29.743-ով մնում է, ձեր ասած բաղան արտունքում։ Ոչ, շատ բարձ պատճառով այս իշխանությունը շատ լավ հասկանում է, որ տեսեք եթե մենք ուզում ենք process-ը հասկանալ, اخար հատված են չի կարելի նայել։ Պետք կան այն ընդհանուր առմամբ։ Եկեք եկ, մի գուցե մի քիչ երկար ստացույ ներողություն եմ խնդրում, որտեվ մարդկանց չխճճենք, էլի։ Տեսեք, ինչա ասվում, ասում է հետեւյալը, որ Հայաստանի անվտանգային համակարգը պետք է կառուցվի ապա կոնֆլիկտա կոնֆլիկտոգեն մթնոլորտ ստեղծելու այսինքն հայաստանը պետք է wrapperElդերի այն քաղաքականությունը, որը պայմանական չի ջղայնացնի Թուրքիան ադրբեջանին։ Դա հնարավոր է անել մենակ մեկ պայմանով՝ համապատասխանացնել հայաստանի հարաբերության քաղաքականությունը Թուրքիայի եւ ադրբեջանի տեսլականին։ Հանձնել իրենց։ Այո, հանձնել իրենց։ Երկրորդը՝ Թուրքիա եւ Ադրբեջանը փուլային Առումով կիսել են Հայաստանի հետ հարաբերվելու իրենց քաղաքականությունը երկու հիմնական փուլի։ Փուլ համար 1. Ջարտել հայկական ինքնությունը, ջարտել անպայման, ի՞նչ է հայկական ինքնություն, այսինքն յան ազգանուն պայմանական, հա, սրանք առաջ են վերել այդ պատմական Հայաստանը։ Հայաստան, Մենք դրա մասին խոսենք։ Հիմա խոս են, ինքն էլ հետ է ջարտում։ Իհարկե, իհարկե, իսկ ի՞նչի ջարտում։ Դեսեք, ջարտելով նվազեցնել Հայաստանի տարածքը Ալեքսանդրոպոլի, հա, Տեսլականի ներքո, այսինքն 9000 քառակուսի կիլոմետր։ ը և հետո ռազմական կամ տնտեսական առումով կլանել, այսինքն ոչնչացնելը։ Դե հիմա ես պետք է հակադրվեմ, ի՞նչ ասում Պաշինյանը։ Ասում է, չենք գնում իրենց պայմաններով, չենք առաջնորդվում մեր առաջ դրված պահանջներով։ Արդյունքում էլի Հայաստանից բան չի մնում։ Որոման տեսեք այս իշխանությունը ունի հետևյալ խնդիր՝ ինքն իրեն պահպանի եւ ինքն իրեն պահպանելու համար ինքը հի, հիմա ճիշտ հիմա չէ շուտվanis բայց հիմա ավելի հա դենց արտա արտացոլվում է սա իրենց ելույթների մեջ ինքն իրեն հակասում է եւ ինքը ըստ էության спаսարկելով թուրքեր եւ ադրբեջանցիների շահերը որտեղ ինքը գտնում է իր իշխանության բնույթը Անհեթեթ բան է ասում։ Ուրեմն տեսեք, երբ որ ասում է, եթե մենք չանենք, ասում է, ուրեմն մենքը ոչնչանալու։ Հա, ռեսուրս չունեմ ասում է, կոչնչանալու։ Հա։ Հակառակ պրոցես է գնում։ Եթե դու անես, դա դու կոչնչանաս, ինչի համար։ Կարող ենք ապացուցել բարձրապես։ Տեսեք, երբ որ Ադրբեջանը նույն Տավուշում ասում է, չէ՞, ասում է, դու պետք է ինքդ ասես բարձունքները, սրանք ասում են, եթե չտվեցինք պատերազմա լինելու, բայց մենք ճունենք երաշխիք, որ տվեցինք պատերազմ պատերազմը լինում է եւ երբ որ հակառակորդը բարենպաստ պայմաններ է ստեղծում իր համար պատերազմելու երբ որ դու փլուզում ես Տավուշի ամբողջ պահպանական գիծը հա պաշտպանական գիծը եւ ըստեյությամ բերում ես այն պետության զորքերը ամենաբարենպաստ պայմանին քեզ հարվածելու համար դա այն պետությունն է որը Ո՞ պետությունը հայտարել է արևմտյան Ադրբեջանը, ապա դու դարձնում ես պատերազմը անխուսափելի։ Ինքա ասում է, պատերազմը այս դեպքում անխուսափելի չի դառնա, որովհետև Հայաստանի ճամանը կլինի լեգիտիմ, միչև հիմա լեգիտիմ չի, ես այդ իշխանության, տեղյակ չի։ Նույն միացյալ ազգերը, եվրամիությունը կբռնեն այդ ժամանակ Ադրբեջանի ձեռքը։ Ոչ։ Տեսեք, մի գուցե այս իշխանությունը տեղյակ չի, եկեք մենք ամեն հարցի ժամանակ իրենց բացահայտում ենք, այո։ Եկեք իրենց համար բացահայտենք հետեւյալը։ Եկրադանդում հիմա եւ մոտակա 10-15 տարի լեգիտիմությունը պետությունների որոշումը երկու գործոնով՝ ռազմական եւ դիվանագիտական ներուժ։ Սոմանով ի՞նչ որոշվում։ Եթե իրենք տեղյակ չեն, թե ի՞նչ է կատարվում Ուկրաինայում, ի՞նչ է կատարվում Սիրիայում, ի՞նչ է կատարվում Լիբիայում, ի՞նչ է կատարվում Սուդանում ինչ է կատարվում Թուրքիայով Կիպրոսում, այո, Կիպրոսում, ապա կամ այդ մարդիկ ներողություն անգրագետ են, կամ այդ մարդիկ միտումնավոր ստում են ժողովրդին մարդկանց վախ սերմանելով իր անձ մեջ եւ կրկին շինծու հույսեր դնելով, այսինքն ինչ են սրանք ասում։ Տեսեք ասում են՝ Արցախի հartsում մենք լեգիտիմություն չունենք գար մաքի 4 բանածև եւ 44-օրյա պատերազմի ժամանակ աշխարը մեր կողքին չկանգնեց, որովհետեւ մենք լեգիտիմության հարցում այդտեղ ունեն էին խնդիրներ։ Այհիմա եկեք ունենանք լեգիտիմ սահման եւ աշխարը թույլ չի տա, որ Ալիևը գա եւ հարցակվի մեզ վրա։ Ուրեմն ցավով պետք է արձանագրենք, որ ստում են, որովհետեւ եթե իրենք լեգիտիմության մասին են խոսում, ապա հասա սիրտները կայնելու է։ Այս Սա այսպես են անել։ Ոայ որ նրանք հակադրում են իրենց ստերերին, այսինքն Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային։ Գերպետությունները 30 տարի ապալեգիտիմ process-եին տանո։ Դե, ըստ իրենց ընտրողներին, այսինքն Միացյալ Նահանգներին։ Իսկի խմբը նկատում ունեք։ Որը, ես ինչ, ես ինչ ասացի։ Պաստորեն։ Գերպետությունները ապալեգիտիմ գործընթաց են 30 տարի տանում։ Իհարկե, եւ դրանով Ո՞չ մեկ չէր հասկանում, եկեք սրան գալիս են ելում են ասում են՝ «Պաստոր են միացան անդերը Ֆրանսիայաներ Ռուսաստանը Մինսկի խումբը», ապա լեգիտիմ հակահայկական, հակապետական process-ը ընդնանում։ Ժորժ ջան փողից կգդրեն մի քիչ փանը, քեલી հաշվար կանեք ինչ չեք խոսում։ Սա դեսպանատուն բան խառնվելու է։ Այսինքն փողի ամոր գիտես, չէ՞։ Իմացիքները կանգնած, լուրջ ջան, դեզ ասում։ Այսինքն դեպարզ է, սա կատակի ձևով այո հեգնում է, որովհետև արդեն մի կողմից չի ծածվի լուրջ չնկալել իրենց ասացով որ եթե մեր կյանքն է ամեն ինչ իսկ հա իրենց որոշումներից կախված ցավոք բայց միուս կողմից էլ երբոր բան են արտաբերում թող իրենց խորթականներին գոնե մի քիչ ապառապցնեն դե լավ sɛս ասենք որ հանկարծ իրենց ասեն զանհարմար իրավիճակի մեջ իրենց տերերին չդնեն որովհետև այստեղ հնչեց մեղադրանք նույն միացյալ նահանգերի, Ֆրանսիայի եւ Երուսաղեմի կատմամբ։ որ Մինսկի խումբը ապալեգիտիմ հակահայկական պրոցես ատ արել։ Երբ որ այս ջպիտներով Երջանիկ իրենք տարբեր հարթակներում իշխոր բաներ են խոսում տենց եվրոպական ճանապար կամ շուրթհավարական ճանապար, դա ծերում է դիսոնանսի իրենք գիտեք իրեն սխալը որնա։ Իրենք կարծում են, որ հասարակություն ունի թիթերի հիշողություն, այսինքն ինչ իրենք երեգ ասել են այսօր չի հիշում իրենք չարաչար սխալվում են բազմաթիվ հանդիպումներ եմ ունենում մարզերում ես վերջին ժամանակահատվածում բառ առ բոր տար առ տար հիշում են մարդիկ սրանք ինչ են ասում հիշում են առաջ ինչ ասել հիմա ինչ են ասում առաջ առաջ գիտե ի՞նչ ոնց դա հոկեբանական պատնեշ էր դրված չէին ուզում հիշեն հիմա հիշում են խնդիրը պետք է դիտարկել հետեւյալ կոնտեքստում ի՞նչով է պայմանավորված իշխանության այս քայլերը Ինչով է պայմանավորված արևմտքի այս քայլերը եւ ինչով է պայմանավորված օրինակ ռուս-իրանական տանդեմի այս քայլերը եւ ինչով է պայմանավորված թուրք-ադրբեջանական սենց ասենք եղբայրական իրենց համար հայդ երկորյակների գործընթացները երբ որ մենք դա վերլուծում ենք ով ինչ նպատակներա հետապնդում ամեն ինչ ընդգնում է իրատեղը բայց չգեներացնել սրանց կոմից ներքցած հասարակության մեջ շինծու աբսուրդին հավասար անտրամաբանական խոսույթը կամ նարատիվները ամեն ինչ ավելի քան պարզը ամեն ինչ պարզից պարզը այստեղ պարզապես այդ գործընթացների գինը եւ գործընթացների իրականացման արժեքի խնդիրն է որը ցավոք հասարակությունը և, Որಷ್ಟե ցավո գիտեք հասարակությունը մարդկանցից է բախկացած մարդիկ աշխատում են նեգատիվ ինֆորմացիա չընկալել ըհը հոգնել են արդեն նույնը այս պատմական եւ իրական հայաստանի դիսկուրս ինքը ցսել է արդեն саհմանա саհմանա գੱճման աշխատանք անել պատմական իրական հայաստանի հետ կապված Փաշինյանը եկեք սենց ասենք երբ որ դուրս են գալիս ասում որ պատմական հայաստանը հակադերվում է եւ վտանգ է ներկայիս հայաստանը եւ ասում է պատմական հայաստանը մեզ տանում է դեպի ֆորփոս մա լսեք ինչ ա պատմական հայաստանը դա ինքնությունն է ինձ ձեր ազգանունն է մեր պատմությունն է մեր ընտանիքների պատմությունն է մեր հայ լինելն է պատմական հայաստան այսինքն ինչ են ասում ասում են հայ լինելը հակադրվում է Հայաստանի Հանրապետության շայրի հետ։ Աբսուրդ է։ Բայց абսուր չի, հետեւյալը ախր, յենթատեքստով ինչ են Իռռ. ասում։ Իրենք ասում են հետեւյալը. հայ լինելը հայկական լինել, հայ ինքնությունը եւ հայկականությունը հակադրվում է ներկայիս իշխանությանը։ Սա մենք պետք է հասկանանք։ Այստեղ իրենք բացարձակ ազնիվ են։ Բացարձակ ազնիվ են։ Այո, հայ լինելը հայկական տեսլականը հայկական պատմությունը հայկական մշակույթը հայկական ռազմավարական տեսլականը առհասարակ ազգային դելա սենս ասենք հա ինքը այո հակաթվում է այս իշխանության քաղաքականության հետ շատ ծարծ է իրենք ազնիվ են դա է ասվում որ եթե իրական հայաստան իրանք անցկալում են միայն եւ միայն իրենց իշխանության ներքո եւ չընդունել դա հնարավոր չի իսկ դիտեք պատմական հայաստանը ովքերն են այ այլ մարդիկ ովքեր հենց հիմա մեզնայում են եւ նույնիսկ կարող ենս այդ համազայն չեն։ Ժորժան, դուք եք։ Դուք ձեր բալիկները, ձեր ազգանունը, ձեր ազնագինը բացեք, ձեր գրված ազգանունը, ձեր քաղաքները, ձեր գյուղերը իրենք վտանգում են այս իշխանությանը։ Իսկ հarts հարգելի աղանու։ Իսկ ու՞մ է նայվ վտանգում համազայն կոնցեպտի հաղթականությունը։ Ու դա է բնականաբար Թուրքիան եւ Ադրբեջանին։ Հետևություն։ Թողնենք հերոստադիտողները թողանեն։ Վերջ, այդ մնացածը, այդ երկար լոլոնները, խոսքերը, չգիտեմ, 96-ի թвин Արցախի հարց չկար։ Հա։ Աստեղ էլ իշխանության։ Բա սահմանների մասին ինչ ասում։ Մի բան եល ասեմ, դրան ել անդրադառձեք։ ասում են սկզբում վստահ չէի որտեղով անցնում ՀՀ սահմանը, հետո հիմա իմացա ավելի վստահ եմ խոսում։ Երկրի վարչապետը նման ձևակերպում եանում սկզբում ինքը երդարցել է վարչապետը սա չի եղը մեր երկրի իշխանները ի՞նչ ան Մալիևի հետ խոսեց հետո հասկացա որտեղ ու է անցնում պարոն աբոբյան Տեսեք այս մարդիկ իրենց իշխանության փրկությունը տեսնում են թուրք-ադրբեջանական տեսլականի սпасարտման մեջ ոչ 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 բայց չկա այնտեղ արդեն Հայաստան ու որտեղի իշխանությունն է լինելու Տեսեք կապ չունի վիլայեթի իրենց բավական է 2-3 փողոց լինի բավական է հերիք է որովհետև իրենք իրենց համար, ինչպես իրենց թվում է, լուծել են երկու հիմնական խնդիր։ Գիտեք որն է։ Իրենք շատ լավ գիտեն, որ իրենց քաղաքականությունը ելելու է մասնատման։ Իրենք շատ լավ գիտեն, որ իրենց քաղաքականությունը ելելու է պատերազմի, այսինքն իրենք են հանդիսանում պատերազմի կորուստների ուժը, կուսակցությունը կամ ակուսակցություն քաղաքական առումով չը։ Աрհասարակ տեսլականի գեներացնողները ինչի համար, որովհետև միայն այդ պարագայում իրենք տեսնում են իրենց փրկությունը այլ խոսքոր խափում են ստում են մարդկանց ֆորցնել, ինչ-որ լուրջ դեմքով բաներ են խոսում, տեսնում են տունը պարապում երկու հատ այնց նոր ինչ-որ բարեր են սովորում եւ առաջ են անցնում։ Ստեղ քնթինը դա չի, քնթինը նրանումն է որ ինչպես եւ ձեր տաղավարում բազմաթիվ անգամ ասել ենք, ընդգծել ենք, եթե դուք ուզում եք ճշմարտությունը լսել այս մարդկանց շուրթերից Դուք պետք է ինչ իրենք ասում են 180 աստիճան հակառակն կանգལեք։ Պարոն Աբովյան ձեր մի դիտարկմանն եմ ուզում անդրադառնալ, ասացիք իրենք տանում են երկիրը եր մասնատելու։ Երեք Փաշենյանը ազգային ժողովում այսպիսի մի ձևակերպում արեց՝ խոսելով Տավուշի տարածքների հազմման մասին, ասած, իսկ կարող է այդտեղ անցագետ հայտնվի, իսկ կարող է մարդիկ այդտեղ առևտր դանեն։ Տավուշի մարզում անցագետ ադրբեջանական անցագետ դնելու մասին է ինքնակնարկում Հիմիկվանից այս կարծում եմ այլ չգիտեմ ճիշտ ասած ինչի եք ակնարկում ես գիտեմ մի բան որ արդեն ըստ էությամբ կա որոշում որ ընդհատում եմ հա համաձայն իրենց համառության թե ինչպես են իրենք ադրբեջանական տեսլականը առաջ բերել ու իրենք աս երևի ինչ-որ բան են խոստացել ինչ-որ բան են ասել կամ իրանք չեն ասել իրանք տերերն ադրբեջանն այստանն ասել է այսինչ էս ինչ բաները կան էt առավ դուր բան էt էt հասկանում եք ե հშეಷ್ಟը դնենք անցակետի վրա այսինքն լաչինով անցակետ, տավուշիով անցակետ, գորիսում անցակետ, գորիս ապան անցակետ դրեցին իմանդեղել կդնեն եւ այստեղ խնդիրը ոչ թե ես չեմ ընդում կդնեն ես ենթադրում եմ այստեղ խնդիրը նրանումն է տեսեք մենք պետք է հասկանանք մի բան իշխանությունը ի սկզբանե լեգիտիմացրել է ադերբեջանի հնարավոր հարվածը տավուշի ուղղությամբ այսինքն եկեք իրենց բարապաշար օգտագործենք վիճելի տարածքերի شناցըստի չկան դե վիճելի իդեմ եվրամիության դիտորդական առաքելությունը եւս տավուշի այդ տարածքը համարում է վիճելի եւ շրջանցում այդ տարածքը ի՞նչ էին ասում ասում են ռուսն է տալի այո ասում են ռուսն է տալի բայց դե իվրոպացիներն են համարում բայց չգիտես ինչու ռուսն է տալիս էդ էլ որ տենց քայլքները տուտում եք բայց դե լավ հիմա չասեն ռուսի փոչը բռնեցին տեսեք գործուն ունի հետեւյալ սկզբունքը իշխանությունը լեգիտիմացրել է արդեն իսկ ադրբեջանի բոլոր քայլերը այն յուղերի ուղությամբ որոնք ինքը հայտարարում է ադրբեջանական այսինքն ինքը արդեն, չէ՞, Ալեն Սիմոնյանը կարտեզներ հարաբերակում, Նիկոլ Փաշինյանը հայտարություններ անում եւ այլն եւ այսպես շառunak հիմա ենթադրենք մի սցենար ադրբեջանցիները փպեցին մոտ որը մեն հիշաստեմ որ մինչեւ մտնելը Ադրբեջանական կողմը ցորցությունները կատարել, որ այնյյուղերը, որոնք պայմանական սահմանից էս կոմեն, հա, պայմանական ես ստիպված եմ օգտագործել սրանց հերետորաբանությունը։ Ինենք դատակվելու են միանգամից։ Գիտեք ինչի։ Որտեվ Ադրբեջան արդեն այդ յյուղերի բնակիչներին հայտարարել է որպես ռազմական հանցագործներ։ Եվ ցուցակներ է պահանջում։ Այո, այո, չզարմանա գورը սրանք մարդ կան սկսեն հազնդալ։ Ես ասել ասացի։ Ես չեմ ընդդում, չեմ ընդհادرում, բայց հաշվի առնելով տرامաբանությունը գործ ընթացների, չէ, որ պատերազմ չլինի, ես չլինի, ինչ չէ։ Այսինքն ինստանական թվականներին այդ տರածքում կրված ազատամարտիկներին ցուսակով հանձնել։ Չէ, ես ու չեմ, չէ, չէ, ես ես այդ չեմ ասում, հանձնեմ ցուսակով։ ես նկատի ունեմ հանձնել Ադրբեջանի։ Եսի նկատի ունեմ հանձնել, այսինքն իրավիճակին մարտիկ, որ դուսգամ տարամաբանական <Glum> վախից որ թուրքը կգա մտնի իրանս կբռնի պայմանական սրանք ընդունեն այդ տեսլականը եւ համաձայն է տեսլականի այդ մարդկանց ասում դեռը պետք է դուսգային թե՞ թուրքը կգա մտնի կբռններ ես դա է նկատի ունեմ այսինքն պարոն Աբովյան Փաշինյանը անում է մի գործողություն հանձնում է այդ տարածքները այդ անվտանգության գոտին որը ինքն իրենով բերելու է արդեն յուղերի դատապարտում ալիևին պետք չի ալիևը զորով է գործանել այդ յուղերը ինքն հինք են դատարկվում տեսեք Ինչ է ստացվում ըստ էության, ստացվում է հետևյալը, որ ինչուեմ ես պնդում, որ այդ իշխանությունը սпасարկում է Ադրբեջանի տեսլականը Թուրք Ադրբեջանական, որտեղ ալкен բացատրեն Գորիս Կապան պայմանական Սյունիքը մասնակի բացունքները վերահսկում է Ադրբեջանը, Տավուշ, որը չէ վերահսկում, Էլի վերահսկում է։ Զարմանալի զուգադիպությամբ վերահսկողության տակ դալիս են հենց այն տարածքները, որոնք նույն Իրանի եւ Ռուսաստանի համար ռազմավարական նշանակություն ունեն, Իրան հետ հաղորդակցվելու համար։ Սա թե մենք, սրանք մենք տարածք են դարձրել։ Բայց վերադառնալով Բուն գործընթացին, իշխանությունը լուծել է երկու խնդիր իր համար։ Արաչինը ինքննախորոք արդեն Հայաստանի մասնատման, պատերազմի, արհավիրքների համար մեղավորը գտել է եւ այդ մեղավորը Ռուսաստանն է ինքը։ Գտել է այդ մեղավորը։ Ընդ որում այդ մեղավորը Ռուսաստանի թեզը առաջ էր բթում իրանց տերերը Եվրոպայից։ Չնայած Ռուսաստանը չի Պրահայում ստորագրել Արցախի հանձնումը։ Ռուսաստանը չի ներեցություն ըտնում, ինչպես եվրոպացի դիտորդներն են ըտնում, որ արդեն հլա դեմարկացիա, դելիմիտացիա ենթադրենք չի եղել, բայց եվրոպացի չի գիտես ինչու որ որոշան են որ այդ տարածները այո, այո։ Այո, այո, այստեղ շատ կարևոր է ըլլալ։ Բայց Ռուսաստանը եկել այդ տարածքներում ավելի տեղակայվել է։ Իհարկե, բայց չեք տենում զուգադիպությունը։ Երբոր մարդուն հարցնում ես, ասում ես, դե լավ, ինչի համար Իրանին ձեռնտու է որ հանձնվի, սա, որովհետև Իրանը Եթե որ մենք ասում ենք, պետք է հաշկանանք ռուս-իրանական հարաբերություն շատ բարձ։ Ու Ժորջ ջան, Ռուսաստանը, Իրանը եւ Չինաստանը ունեն ռազմավարական համաձայնություն, ձևավորել այսպես կոչված արևտրապտոն տեսական ամենաուժեղագույն համաշխարհային ցանցը։ Ցանցի առանցքային կետերից մեկը հետեւյալն է, որ Իրանը պետք է հաւorthակցություն ունենա Ռուսաստանի հետ դուրք ադրբեջանական վերահսկողությունից դուրս այսինքն ադրբեջանի տարածков չէ որ եթե հայաստանով հայաստան եւ վրաստան հաշվярնելով վրաստանի դուք զգում եք շատ նեյտրալ դիրքը բրավո եմ ուղակի բղավուն վրացիների ֆանտաստիկ արցունավետ քաղաքականության տարածաշրջանում վրացիները հիմա կամոս կամոս ձեր ազատվում են կամած կամած բայց դեր բազացում են թուրքական ազդեցությունից ադրբեջանականն էլ ալտերնատիվներ են ਮੰղել իրականում ոչ թե ռուսի ոճն են բռնել մարտիք հասկացել են որ օրինակ վրացական գինին է տարկի չի բելգիական շուկայում պայմանական եւ վերադառնալով հայաստանի հանրապետության տարածքին մොරանալով բոլոր շինց ու հակառուսական հակարևմտյան նաեւ հակաիրանական այդ բոլոր նարատիվները որոնցով մարդկանց կերակրում են եկեք պարզապես քարտեզը բացենք հասկանան ինչի՞ համար է կտրվում այդ գոտիները եթե հայաստանի պահով ապա հայաստանի վզին օձիկ է գծվում ուղակի եւ այս պարագայում Տավուշից հետո խոսքսի շիշ է, շար, եթե սրանք մնացին, ասելու են հետևալը, ժողովոք ջան, տարբերակ չկա, Սյունիքում եմ վերահսկում, հիմա էլ Տավուշում եմ վերահսկում։ Եթե պայմաններին չկատարենք, բլոկադան մոցնելու։ Մենք ուզում ենք լավ լիներ, հիմա այսպես։ Եrek խոսում էր այդ ոձիկի մասին ազգային ժողովում։ Ես իմիջելո ոձիկի մասով մի արտահայտություն անամ։ Ին արտահայտություն, լավ արտահայտություն որը շատ լավ բնորոշում է այս իշխանության քաղաքականությունը Ստրուկի ոձիքը ավելի թեթև է քան զինվորի զրահ եւ մեզ սա է ըստ էութիան առաջարկում մեզ ասում են ավելի լավ ոձիքը մեր վզին լինի ինքը թեթև է այսինքն առաջարկածը ստրուկի ոձիքի միանշանակ չէ նույնիսկ ստրուկի չէ ոչնչաց մաս ենթակա Թուրքի ոձիքը հա Թուրքի ստրուկի Թուրքի չեմ ուզում ավել բան ասամ։ Սա իա մեզ առաջադրվում ու մեզ ի՞նչ են ասում ասում են, երբոր մենք կդառնանք ալիշտ երբոր այդ կոնֆլիկտը պատմական եւ իրական հայաստանի միջև հա իշորտենս իրենց սցենարով կավարտվի, ապա ոչինչ ի՞նչ որ է դոզիկը կլինի մեր ըզին։ Ոչի ինչ որ Հայաստանից կմնա այսքան باندې որ գորում են ո ban մի մմ եւալեն եւալեն աս երեւի թե մոռացել են որ 200 քառակուսի կիլոմետր արդեն օկուպացված է։ Պարոն Աբովյան, մի էսպիսի վերլուծության հանդիպեցի ես Երևանումից, որ այնինչ Նիկոլ Փաշինյանը անում է և նաև այս հակառուսական դրամատրավացիական գեներացումը մեր երկրում, ինչ որտեղ բխում է նաև ռուսաստանի շահերից, Փաշինյանը Պուտինի կոմակատարն է, և այս երկիրը հասցնելու է այն իրավիճակին, որ վերջում այս երկիրը ստիպված լինի դառնալ Բելարուս-Ռուսաստան միութենական պետության մաս խոսել է որ ռուսներին պետք է օտանավականից հերածնի դա ընդամենը կոսմետիկ քայլ է որ ինքը գնա բայց նա երբեք չի գնա 102-րդ բազան հանելուն նա չի դուրս գա ԵԱՏՄ-ից հետևապես մենք գործ ունենք կոսմետիկ ինչ որ քայլերի հետ եւ դա բխում է ռուսաստանի շահերից հայաստանը խեղտելային աստիճան որ վերջում ուզած չուզած գնա մտնի այնտեղ որտեղ պահանջվում է Քոքե բուժարանումս էք ստացել այդ այն ղելագարության մտնոլորթը որը ստացվել է Հայաստանում ինքը թելադրում է որոշակի կանոններ, հա, հարաբերվելու հանային դաշտում։ Սա ղելագարությունը ըստ էությամբ հաստըն ստացվում է որ Ռուսաստանը հատուկ գեներացնում է մի գործընթաց, որտեղ իր դիրքերը այս ցանագույն իրավիճակում թողանում են հարավային կողմը։ Զածկելու համար իրան գործությունը։ Թูลանմ են հարավային Կովկասում, դրանով Ռուսաստանը հրախուսում է, որ Հյուսեին Կովկասում գեներացվում են իր համար բացասական процеսներ եւ Հյուսեին Կովկասի անջատողական շարժը, հա, այսինքն անջատողական ուժերը ավելի ամրապնդվեն։ Վերջի վարկյանին կգա ասում են կփրկի, կգա Հայաստանը կվերցնի դաշմքը մտցի։ Դա, դա, ասող մարտիկ կամ քաղաքականությունից լրիվ չեն հասկանում կամ միգուցե ունեն խնդիրներ չի գն ներքին հոգեբանական։ Ինչեմ ուզում վիրավորեմ, չգիտեմ ով է ասը հասկանու եք աղավնի ջան ախր ինձանից պահանջում եք մեկնաբանել ականհայտ հիմարություն ես ո՞նց կարամ մեկնաբանեմ ականհայտ հիմարություն դա աբսուրդ է ամենայն հարգանքով չեմ ուզում մարդկանց վիրավորել ու չեմ էլ վիրավորի իրավունքել չունեմ վիրավորելու բայց այնինչ արտահայտվում է այդ գծի մեջ ինքը ու ստեյության միգուցե իշխանության կողմից իշխանության satellites-ը ասողը հակառուս է Ա, այ իշխանության սատելիտ։ Բացի այդ, տարագի ծարողներ ձդելա ванցան։ Խնդրեմ նաև մեկնաբանեք Ռուսաստանի արտգործնախարարության արձագանքը պաշտոնական հայտարարության բարձագանքեցին Բրյուսելի հանդիպումից հետո, եւ ինչ արեցին խոշոր հաշվով, հերթական անգամ Հայաստանին կոչ արեցին Հայաստանի իշխանությունների նաև հայ ժողովրդին չխափնվել եղավ նաև Իրանական կողմից արձագանք, որ արտաքին առաջնային պետություներին չբերեն այստեղ, հա։ Երկուսին էլ ուզում են 안դրադառնալ։ Դե, տեսեք, երկուսն էլ ըստ էությամ վերահաստատեցին իրենց դիրքորոշումը, այն որ ռուսական կողմը իրականում 2010 8 թվականից միջև 2022-23-ի վերջ ըստի ոչ adekvat է գործել տարածաշրջանում եւ ըստ էությամ տապալել է իր առաքելությունը։ Ես դրա մասին բազմաթիվ անգամ խոսած եմ եւ ռուսաստանը իանքամից ասեմ։ Ինչի համը, ին դարդը չի իրանք ինչ են տապալել կամ չեն տապալել, ին համար շատ կարևոր է որ այն աշխարհական բալանսը, որը ձևավորվել է տարածաշրջանում չխախտվի, ինքը ցեյցեն խախտվեց եւ այո ռուսները ունեն իրենց ներդրումը։ Օբյեկտիվ պատճառներով ուկրաինական кейս զբաղված էին բան եւ այլն, Թուրքիայի հետ առևտրային บալկանին են ցնարագույն իրան սանկցիոն իրավիճակում առևտրային հարաբերությունների մեջ ինչևից է տապալեց։ Իրանը ոչ։ Իրանը շատ զիկ իրեն պահեց։ Հա, ես որ ասում եմ ռուսները տապալեցին, ես սի նկատի ունեմ, որ ճարամդության գործոն կա։ Ոչ, ճարամդության գործոնի դեպքում իրանք միջջայկերپن հաստված ոչանի գործում էլի։ Աստեղ իբրապես իրանանում ռուսները ռեսուրսային բազիսի պակասություն ունեցան։ Քաղաքադիվանագիտական առումով։ Իմասն ենք առաջ։ Ինչը ասում ըստեյության Ռուսաստանը, Ռուսաստանը ասում է հետեւալը. հայ ժողովուրդ, այն ինչ անում է Նիկոլ Փաշինյանը կամ այն ինչ անում է այս իշխանությունը, ինքը ըստեյության վտանգում է Ռուսաստանի շահերին։ Իսկ եթե վտանգում է Ռուսաստանի շահերին, Ռուսաստանը պետք է արձագանքի։ Մեկ։ Նույնը ասում է Իրանը, ասում է ժողովուրդ, ջան, եթե դուք ունեք անվտանգային խնդիր, ես ձեր խնդիրը լոծում եմ։ Դες Սյունիկում այս պահի դրույթը։ Օրինակ այսօր սյունիկը որ կա դա բավարարཔོས་ այսինքն հայաստանի արտսն ներկույթ դա բավարարཔོས་ Իրանի կոշտ դիրքորոշման ներկույթ ոչ թե արևմտքի ոչ թե չգիտեմ այլ խաղարկություն որովհետեւ դա են ներկայացնում որպես ձեր հա խնդրեմ խնդրում եմ էլի այդ մոտքի, ոշ, դեղ, Չշ, հասկանում եք դիտոր, չգիտեմի, շը դիտորտները իրենք առաջնային խումբն են, որը ապահովել է համաձայն արևմտյան հաշվակների Զանգեզուրի Միջանցկի անխափան գործնույթը Թուրքիա-Ադրբեջանի օկտինդայա Իրանց եւ իհարկե հետախուզական գործողությունները Իրանի դը։ Սակայն հայտ բարձապես դիտորտների կազմը մի հատ նայեք ովքեր են։ Ստեղ քննիր ավելի խորքայինը։ Ա այատ, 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 այա� Ասում եք Ռուսաստանն ասած կազմակերպի, եթե Հարավային Կովկասումից շահերի դեմ։ Ինչտիպի է լինելու այդ կազմակերպը։ Շիրդարը չի արձագանքի։ Հաստված ոչ անի, իրենք որոշեն, որ մենք իրենց ճշնամին ենք։ Մենք ժողովուրդ ենք, չէ՞։ Այն տեսակետը, որ ինքը գնում է Հարավային Կովկասից, Հարավային Կովկասը զիջում է Թուրքիային, պայմանավորվել են իրար հետ։ Պայմանավորվեն իրար հետ։ Գիտեք, խնդրում եմ, Աղավնի ջան, ախալ այդ քաղաքգիտական տեղիտությունը, որ դարձրել են քաղաքգիտական նորմ, արդեն ուղակի միչեվ սրտխառնուց զզվելի է լսել շատ པարս պատճառով ովքե դապնում են թող բաց են կարտեզը նային եթե ռուսաստանը հերանում է հարավային կովկասից ինքը փաստացի հերանում է կրասնադարից ռաստովից նալչիկից մախաչկալայից ու տենց միչեվ օռենբուրգը դեռ են արնում իրancs լրի մարդկանց հիմարիտ են դրել այս շշ բաներն դուստալի արդեն ուղակի անտանելի այդ հասկանու եք մարդկանց գժվացնելու այդ քաղաքականությունը Հերիք է լավ, բոլը լավ։ Ու ռուսաստանի դարդերով պետք չի տապակվել։ Թե ռուսաստանը, թե Իրանը, թե Թուրքիան, թե Ադրբեջանը, թե Եվրոպան ու Ամերիկան իրանց շահերը կը պաշտպանեն այս կամայքերពով։ Եկեք կենտրոնանանք մենք մեր շահերի վրա, մենք ինչ ենք անում։ Մենք այսօր դուրս են գալիս, ասում ենք Պատմական Հայաստանը կոնֆլիկտ ունի Իրանական Հայաստանը, դա դի귿 է ինչի նմանա։ Ես ձեզ ասեմ, դա ոնց որ Գանգուղերի աչ հատվածը կոնֆլիկտ ունենա Զախի հետ։ Իտք դա ոնց է կոչվում շիզոֆրենիա։ Վերջ։ Շիզոֆրենիա, այո, ես ասում եմ, որ Հայաստանի հայկական առհասարակ ամբողջ ինքնությունը շիզոֆրենիա է։ Բենանս բացել եք տալի։ Աղ դե՞ս չի լինում։ Մի բան եល ասեմ, հայկական պատմական Հայաստանը գիտեք ի՞նչն է։ Հազարներով երբաբլուրուն པարկած ծղեկներն են։ Արցախում չհանձնվող եկեղեցականներն են, որոնք մի չե վերջ մնացին ու որոնց մասին 아무րա չի խոսվում։ Պատմական Հայաստանը իմ ձեր եւ այն մարդկանց ովքեր միգուցե հենց հիմա մենք հայոյում են։ Միգուցե չհամաձայնվելով մեզ հետ։ Իրենց ազգանունը իրենց երեխաների անցյալն է եւ ապագան։ Դա է պատմական Հայաստանը։ Պատմական Հայաստանը Խաչատուր Աբովյաննա Իսրայել օրին Մեսրոպ Մաշտոցը։ Գիրը որով մենք գրում ենք, ինչը դա ամեն ինչ հակադրվում է իրական Հայաստանին, միգուցե դա ամեն ինչ հակադրվում է այսօրվա իշխանությանը կամ միգուցե դա հակադրվում է իրական Ադրբեջանիին եւ իրական Թուրքիային։ Ձեռեն արե, արա իրանց։ Իս ի՞նչ է խոսում։ Ու՞մ էք ինչ բանանում։ Լուրջ դեմքով դուս եք եկել մեզ բան եք անում։ Մեր մահվան վկայականն է գրում։ Դի մահվան վկայականն է։ Հիմա կասեք, բախի ժողովուրդը ճի՞ արձագանքում։ Որովհետեւ ժողովրդին գժվացրել են, որովհետեւս քաշ մարդիկ ես էլ իրենց հետ դուք էլ։ Օպերատորը որ հիմա մեզ նկարում է Անից խառնված իրավիճակի մեջ ենք, ընկեր, չգիտենք առաջուտ իրիկուն գիժեն սաղի սարքը։ Աղավնի ջան լուրջ եմ ասում։ Դուս են գալի ասում են, «Քո խնդիրը, որ քեզ կոտորել են, գիտես ի՞նչն ասում են, իշնաց, դու ես»։, ես ենչ, դու, են, դու ես, այո։ А գիտես ի՞նչ արա, Կամովի մերը, այդ ժամանակ խաղություն կլնի, քեզ ոչինչ չի Ժորջ ջան դուս եք եկել ամեն ինչից ծուղակներอ่ะ սաղ սաղ ծուղակները մեկը մի հատ ծպտուն է հանում դնում են խոդ են տալի այդ անտեր տրակտերը հա տեղեկատվական ու սկսում են վրով քշել Ժորջ ջան այդ այդ վրով քշելը դա մեր վրայով են քշում ձեր վրայով են քշում Պարոն Աբովյան ընտանը 2.5 միլիոն հայ է ապրում այս երկրում ու այս իշխանությունը կարողացել է նաև շատ խորը ջրբաժաններ գցել հենց էլի ակցում բայ իրական ու պատմական հաս։ Իսկ մենք արդեն ի՞նչ ենք, ի՞նչ ենք էլի ունենալու։ Եթե չհաղթանենք, ոչնչանալու ենք։ Սա չեմ վախացնում, չեմ ահաբեկում։ Դա տرامաբանական գործընթացը։ Շիզոֆրենիա եւ հիվանդ պայմանական կամ շիզոֆրենիա, հա, ըստ գեներացնող հասարակությունը ոչնչանում է։ Ի՞նչ կարող ապրի գուղակի չի կարա ապրի ինքը իր կերած հացը չի կարա մարսի, որովհետև դու սա տալու, որտեղ օրգանիզմի պայմանական, հա, այդ պատճառը հետևանկային սաղի սկզբունքները խախտվում է։ Եվ այո, ես ձեզ մի բան եմ ասեմ, այս իշխանությունը մի չի վերջա գնալու, մի չի վերջ։ Մի չի վերջ բոլոր առումներով, որովհետև ինքը պայքարում է իր Նույնիսկ ոչ թե քաղաքական ապագայի, ապագայի, ապագայի համար, իրենց ֆիզիկապես, ֆիզիկական ապագայի համար։ Բայց եթե ժողովուրդը իր ֆիզիկական ապագայի համար պայքարի։ Ես ձեզ ասեմ ավելի, ոչ թե այնปահը, երբ որ ժողովուրդը կզգա, որ բոլոր գործընթացները վտանգում են իր բակին։ Իր բակին։ Այսինքն ոսկեպարտիների նման եկան հասան իրենց դրանը, 2021-ին Փաշինյան են ընտրել։ Եկա հասավ իր դրանը նոր խնդրի եկա ես չեմ մեղադրում ես չեմ մեղադրում մարդկանց ովքեր 2021-ին Փաշինյանեն entrե գիտեք ինչի արա Չէ դուք 2020-ի 2021-ին ասում եք որ այս իշխանության քաղաքականությունը տանում է Հայաստանի ոչնչացման եղավ ընտրություն ձեզ չլսեցի գնացին entrե Այո որովհետեւ ես եմ մեղավոր ու ուրեմն ի՞նչը ստացվա ասել այն բարերը ես ասեմ ձեզ ինչի համար գիտեք ինչի համար որովհետեւ իրենք չունեն սարման իսկ ես սարման ունեմ դուք էլ ունեք սարման Կարմիր գիծ, որից հետո դու չ... դու չես հատի այդ կա, դու չես խափի այս մարդկանց։ Իսկ իրանք ինչ դվին, են ասում 21 տվին։ Գալս են ասում Ժորժան, entrում եք մեզ, ամեն ինչ լավա, ոչ կռի, ոչ պատերազմ, Ղարաբաղն ինքնորոշվում է։ Ամեն ինչ 180 հակառակ ստացվեց։ Հիմա մարդիկ volcանգում են ասում են, բայց מי ոպե։ Այդ ոնց է տեն ստացվում։ Գիտեք ինչ են պատասխանում, ասում են, այս է, հա, ռուս է մեղավոր։ Հիմա էլ ռուսը մեղավորությունը իր Ահա տենց որ գեներացում են ռուստա մեղավոր։ Հիմա այլ մեղավորը դուք եք։ Այն մարտիկ են, որ այն այն մարտիկ ովքեր հիմա մեզ նայում են, գիտեք ինչի՞ համար, որովհետև հայ են։ Էդ ամեն մեղավորությունը։ Պատմական եւ իրական հայաստանի կոնֆլիկտա դա է։ Չկա կոնֆլիկտ, սուտա շինցույա, մենք շիզոֆրենիկ չենք։ Հայկական հասարակությունը շիզոֆրենիկ չի։ Սուտա, չկա, չկա էդ կոնֆլիկտը, աչ եւ ձախ գանգ ուղեղի Մանի կա կոնֆլիկտ, այո, հասարակություն, Սփյուռք, Հայաստան, հայաստանի քենսական շահեր եւ այս իշխանություն, այս իշխանության կարելի ասեմ, ձե զարսափելի մի բան։ Գիտեք ամենասարսափելիին ո՞ն է։ Որ բացի նրանից, որ այս իշխանությունը միջև վերջ գնացող է, ես էլի եմ ասում, միջև վերջ, որտեւ ինքը իր ֆիզիկական անվտանգությունը դրա մեջա տեսնում։ Ինքը ինքը հասկանում է։ Մի ամիտ է էդքան, հավատում է որ իրեն ֆիզիկական անվտանգություն են տալու, լավ կյանք են տալու, էդ նույն մարդիկ, որոնք նույնը չտվեցին Սահակաշվիլուն։ Հիմա միայնակ են թողում Զելենսկուն, որ ամբողջ օրը մուրացիքի նման գումար է քընտրուք, եւ ասում է փող չտակ Ուկրաինան կպարտվի։ Աйքան միամի է Պաուն Աբովյան։ Աйքան միամի չեն, գույցուն ունի քաղաքական հոսքերի կառավարման մեթոդաբանություն եւ համաձայն այդ մեթոդաբանությունը Ա, այդ մարդիկ բավականին երկար տարիների ընթացքում βέρվում էին այն հանգրվանի, որտեղ իրենք պետք է βέρվեին։ Եվ այո, ես չեմ իրավունք ինձ վերապահում բնդել, որիի սկզբանը իրենք կացին առած herokuapp էին նպատակունին herokuapp էին մեր երկիրը կամ հանձնային Արցախը։ Հա, այն դասական առումով, որով դա տեղի ունեցա։ Բայց այո, ես այդ մարդկանց եւ այդ չեմ ասի քաղաքական գործիչների ցերուննա անվանում են կոֆե բրեյքի ցերունդ ինչի համար որովհետեւ տարբեր մայրաքաղաքներում անցնելով տրեյնինգներ հա թե ինչպես կարելի է հասնելի շանության։ Դիմացը պետք է ինչ-որ բան տա ինչ։ Նայ վ Թուրքիայում անցնելով տրեյնինգներ։ Ախեր գիտեք Թուրքայում տրեյնինգներ առած մարտիկ այսօր ազգային ժողովում նստած են։ Ես եմ մի բան ասում։ Միշտ վախեցեք այն մարդկանցից կամ այն ուժից որը ունակ չի པարս ազնիվ ընդունել իր սխալը դոսգալասը ժողովուրդ ջան սխալվեմ ոչ թե մեգաֆոնով ֆրֆրար ասել կներեմ ժողովուրդ ջան այլ եւ չօկտագորցել այդ սխալի գործոնը քաղաքական խաղերի համար մարդ մարդկային arm-ով դոսգալասը ես սխալ եմ ես մի օրինակ բերեմ ժամանակին Ես հավատացած էի, որ հնարավոր կլինի հարաբերություններ կառուցել կրթված թուրքերի հետ, այսինքն այն թուրքերի հետ, ովքեր կրթություն են ստացել mm -hmm. այս ցեվաստանության մասին՝ իվերչո, տաներակ, չամ, լելաշ, շաֆակ եւ այլն եւ այլն, հա։ Բայց եկավ մի ժամանակ, երբ որ ես հասկացա, որ ոչ, ան հնարին է։ Կապ չունի թուրքը կրթվածը թե՞ չէ։ Կապ չունի թուրքը Վեցಲೇ զուգի դի թե ինչ որ հերո թուրքական գյուղի մեջա։ Թուրքը ըստ էությամբ ընդամենը առանձին, այդ թուրք հասարակությունը ինքը շարժում է իրեն ստրատեգիկ հայացքի ներքով, որը ենթադրում է մեր ոչնչացումը ու կրթված լինեն թե՞ չէ։ Եվ այո, ես ընդունում եմ, նա որ իմ այն ժամանակվա մի ուժը մտածածը սխալ է, սխալ է, այո, սխալ է։ Ի՞նչ է ախպեր, ոչ 9 no net դու քերքում եք Խաչատուր Սուքեսյանի այն ըմբնդումը որ ներկայիս турքը առաջվա турքը չէ այո այս դեպքում հայ-турքական հարաբերությունների կառկավորման գնացող իշխանությունը հիմա ի՞նչ պետք է անի ի՞նչ չգնում իսկ ո՞վ ասա որ այս թուրքական հարաբերությունների կառկավորման գործընթացը երեք ազգային ժողովում ասած սպասման ռեժիմում են Գույցուն ունի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործը ընդձգույց ունի Թուրքիայի կողմից առաջ քաշած նախապայմանների կատարման փուլ ամենակարևորը գույնը հետևալն է որ պետք է Հայաստանը բավարարի Ադրբեջանի ցանկությունները եւ Թուրքիան հետո մի ուժ չի գիտեմ ինչ կանի საია. Չէ, ახლა հասկանու եք Թուրքի, երբ որ մենք հուզականությունից եկեք դուսցանք, Թուրքը չի փոխվել, շատ պարզ պատճառով, թուրքական քաղաքագիտական եւ ազգային միտքը նպատակը այդ մարդիկ ազգային նպատակ ունեն։ Ախել մենք հրաժարվում ենք է հասկանանք։ Իրենք ունեն ազգային նպատակ՝ ձևավորել մեծ Թուրքիա, Ադրիատիկ ծովից միջև Չինաստանի սահման։ Դա ես չեմ ասում, դա ասում է Էրդողանը, դա ասում է թերքագիտության ամենախոշորագույնը, ասենք, հราวիրաները, ասում են առասարակ թուրքական էթնոկաղաքական տարի սկզբունքային տեսլականն է ասում։ Իրենց ազգային ամտանեկցիան ռազմավարությունն է։ Այո, այո, մենք ¬նեղանալ չնեղանալ, չի կարելի իրանցից։ Եվ այդ մարտիկ այդ ճանապարհին տեստում էին վտանգ հույներին, կոտորեցին Սմիրնայի կոտորածը, տեստում էին վտանգ բուլղարներին, կոտորեցին, տեստում էին վտանգ սերբերին, կոտորեցին, տեստում էին վտանգ Քարդերին սկզբից օկտագորցեցին, հիմա հետևողականորեն մզացնում են։ Այդ մարդիկ իրականացման իրանց процеսը մեր մեջ էին տեսնում։ Երբ որ մենք փորձում են կրկին համոզել, որ իրոնք ցեղասպանության մեջ մենք ենք՝ մեğավոր, ես միշտ հարց եմ տալիս. Դելավ Աբդุล Համիդի ժամանակ ո՞վ էր մեğավոր։ Ու պարզապես այդ մարդը ազգայնականներ որոշեց մեզ կոտորել, դելավ յենթադրել պատմո, յենթադր չկա այնպես բան սուտա լկտի ան բարոյական սուտա որ մենք ենք մեղավորախ բայց աղանի ջան դե լավ բահույներին ինչ ունեն մեղավոր բաբուլղարներին ինչ ունեն մեղավոր mm -hmm. արաբներին ինչ ունեն մեղավոր միլիոնով արաբ գոտորեց ինչու՞ն էին իրենք մեղավոր որ իրենք էլ են ջաթագում պատմական հայաստանը հա հասկանու՞մ եք այդ շիրիշակից ցածը մանիպուլյացիա չի։ Չգիտեմ ի՞նչ է։ Որför մարդկանց մեջ գցում են ու լուրջ դեմքով ինչ-որ բաներ են սկսում խոսալ, ախեր, ես սուղակի խնդրում եմ, էլի, Ժորժան, մի լսեք, ինքը մահա բերում, հասկանում եք, ինքը կորուստ է բերում, մի լսեք, մի վերլուծեք, պարզապես հասկացեք, որ եթե դեզ ասում են, որ ձեր մեղավորությունը որ դուք հայեք, Այժմ ես փորացում եմ, որ ձեր մեղավորությունը այս ամեն ինչի գործեսի մեջ, նայեք, որ դուք հայ եք, ուրիշ ոչ մի բան, իսկ պատմական եւ իրական Հայաստանը դա է նշանակում։ Ապա parzapas հիշեք, ում համար ենք։ մենք, մենք մեղավոր միայն նրա համար, որ մենք հայ ենք, ում համար։ Եվ ձ, արեք ձեր հետեւությունները, դուս եկեք իշխանական ընդդիմադիր այդ բոլոր հա կարմի շորերը օգտագործեմ իշխանության ռետորաբանությունն աշկերես քորաննա դրանལ་ հաս արդեն։ Հանեք այդ շորերը ձեր վրա, այս պարզապես դուք հետեւություններ արեք։ Միմանալ ասամ։ Պայթելու է։ Սրանք։ Գիտեք, իրականում պայթելու է։ Ես 20 թվականին ազգային ժողով մի հատ արտահայտություն էի արել։ Միջով իմա սրանք ինչի շահստում։ Չեն մարսել ու պայթելու է։ Որտեի իշխանությունը կամ հա անձին կանձած մասին չի խոսքը գնում։ Մի ոժ ժողովրդի կողորածը չի մարսում։ Արցախին հանձնել չեն մարսել Պاونաբովյան։ Դուք։ Ձեր վերջին ձևակերպման հետ կապված պայթելու է։ Վերջին սոցիոլոգական հարցման տվյալներով Փաշինյանին անվերապահ վստահում է հարցվածների 8% ընդհան lệ։ Արկանիշը, հաշվե առնելով իր անկում ապրող վարկանիշը, հաշվե առնելով այն ընդվզման ալիքը, որը ամեն օր բարձացվում է Տավուշի միջtorch մարտիկ կանգնում են ամեն սովորական գյուղացիներն ու ասում են՝ մեր տունը турքին չենք տալու։ Կգնա ինքը, կհամարցակվի կհ գնալ հանձնման, թե կվախնա παϊթյունից։ Չէ, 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 հանձնելու է։ Անտեղ պարզապես ոչ թե հանձնելու է, այլ ըստ էության հաշվառնելով իրանց դիրքը, որ իրենք արդեն իսկ ծնում են, որ դա Ադրբեջանի տարածքն է, իրենք արդեն վերջ։ Ու պայ կահական առումով արդեն հանձնել է այստեղ բաց տեխնիկական խնդիրնա թե ինչ ձևաչափով դա կարվի իրանք փորձեն ընտրել իրենց համար ամենանվտանգ ձևաչափը չգիտեմ բայց այն որ արդեն իրանք որոշում ունեն այստեղ դա չէ խնդիրը խնդիրը նրանումնա որ երբ որ մենք հղում ենք տալիս 8% 7% չգիտեմ հենա մեկ եկեք sense-ի բան մտածենք բայց կոմի ուջերի հա այսինքն իրեն դիմアドրո քաղաքական ուժերի վարկանիշը ինչքանա։ Մենք էստեղ ունենք աղետալի իրավիճակ։ Ամենա այդ դրա վրա պիտի հելը գազում են չկողնորոշված։ Ասեմ ձեզ ավելին, ասեմ ձեզ ավելին։ Այդ 8%-ին մշտապես գումարեք 15-20% պետական ռեսուրս։ Մշտապես աշխարհը պայթի իրանք ունեն էդի։ Իրեն մի բանը լասեմ։ 0%-ը ելեղավ ես մարտիկ դա չեն հեռանալու աղավնի ջան իրենք դիտարկում են գործընթացը իրենց անznական անվտանգության տեսականի ներքո եւ մարկայինով որի հեռացման տարբերակը այս դեպքում ես կլռեմ չեմ ուզում իմ ավել պակաս բաներ խոսել գիտեմ միայն մի բան դուք ինչ հարցրեցիք ես պատասխանեցի բայց այն որ իրավիճակը իրականում երկրում եր իմոցը ձեր մոտը առ հասարակ հասունացել է պայթյունը, ընդ որում ես այն չու ուրախանում եմ պայթյունը։ Պայթունն երկա, պայթունն երկա, ասում ած ոչ ունի կարող փլատակների տակ մնանք։ Եվ այս խճճված անորմալ է, հա նույնիսկ այս իրավիճակն էլ այրանց օկտին աշխատում։ Ոնց հա իրանց օկտին աշխատում, այս երբացող իրավիճակը ոչ։ Հա սա էլ է իրանց օկտին աշխատում։ Ինչպես։ Այս երբացող այնի իրավիճակը Բարձրavor <ժոր> ակտիվանալուա Թուրքիա Ադրբեջանը, ճիշտ է։ Ամենաթույլ իրավիճակում են իրենք ակտիվանում։ Սրանք դու սկանցալ ասում են, «ժողովուրդ, հիմա դու երում ես, դու դրանով չնայած իրենք պասերով են խաղում Թուրքերը Ադրբեջանցիներին, այտոստի դու իրենց բանես աս խրախուսում ես, եթե չանցնestan կխփեն»։ Պատերազմի սպառնալիքով հանդարտեցին։ Իրանք աշխարհի միապետություն, միակ իշխանությունն են, որը իր ժողովրդին պատերազմով ոչ թե ողքեվորումա Ես է քիչ չեմ ասում, հիտեւ եթե ոգևորում ես, պատերազմ չի լինի, այլ վախացնում է։ Եվ որքան դու վախում ես պատերազմից, serializer քաղաքագիտական նորմա։ Աйքան շուտ դու կստանաս պատերազմ։ Որքան դու պատերազմը ընկալում ես որպես գործընթաց, քո պետությունը պաշտպանելու համար։ Չեմ ասում, եթե դու խփես, քեզ խփեն, այքան պատերազմ չի լինի։ Իվարչո սա է, մնացածը նածածային մարդկանց ովքեր հիմա մեզ նայում են գելու խարթուկելու գործընթացը մի բան եល ասեմ էլի ժողովուրդ ջան դեզ լսեք ինձ էլ մի լսեք դեզ լսեք դուք արեք հետեւություններ թույլ մի տվեք ով ուզում է լինի ձեր տղանի հետեւություններ հետ խնդրում եմ ողակի այն որ ասում է մեր հույսը հենց մենք ենք դուք եք կապչում եմ եք հարում արևել կարևոր մոտ բան է դել մորացեք կարևոր է հետեւություններ արել ո այո դուք անկեղծ եմ ասում վերջին օրերին շփվում եմ մարզերում մարդկանց հետ ուղակի ժորջան ամենախելացին դուք եք ամենալավը դուք եք ամենաիրական դուք ո ոչ թե թավշի բուխով իրական այսպես դուք դուք, դուք դուք ու դու եւ այո ձեզ մոտ ամենից ստացվել է ոչ ոք չի գարա ձեզ խափի այլևս իսկով համարում եմ դես արմեղսունակ զանգվացի տեղ որին կարելի է կերակրել անվերջ հա տեղեկատվական աղբ անմեղսունակ զանգվացը ինչ իրանք են դուք եք ի վերջո ամեն ինչ որոշելու շնորհակալim արգելի հերոստադիտողներ հիշեցնեմ ծրոցակիցս արմանապովյաններ այսօր այսքանը ծտեսություն